մեր շենքն է, մեր տունն է, մեր սեփականությունն է, 30 տարի անց նորից գարի արտադրամաս ենք հիմնադրել։ Մենք երկար տարիներ ապրել ենք Ռուսաստանի Դաշնություն եւ այնտեղ հիմնել ենք գարի արտադրություն։ Երազում ենք վերադառնալ Հայաստան եւ շարունակել մեր գործը մեր հայրենի քաղաք Դիլիջանում։ Հայաստան վերադարձան 2 տարի առաջ, որոշեցինք հիմնել Դիլտեքս ընկերությունը։ Այդ գործով զբաղվել են իմ ծնողները, մինչ մեր Ռուսաստան տեղափոխվելը, որոշեցինք վերականգնել արտադրամասը։ Գործում ենք արդեն 1 տարուց քիչ ավել։ Այս պահին մեր արտադրանքը սպառվում է Հայաստանի Հանրապետությունում, բայց մենք ունենք շատ մոտակա ծրագրեր, որպեսզի սկսենք արտահանման process-ը։ Սկզբում արտադրել ենք հյուրանոցների եւ հյուրատների համար հալաթներ, սպիտակեղեն, ընթացքում տեսականին ավելացրեցին սրբիչներ, նույնիսկ սկսեցին արտադրել մանկական հագուստ։ Ունենք 7 դերձակ, ներգրաված են ընտանիքի անդամները եւս։ Այս պահին մենք զբաղված ենք արտադրության online-ումով, հիմա գնում են շնորհակալական գործեր։ Մոտակա մեր կապսա ընթացքում պլանավորում ենք, որպեսի մեր աշխատողների քանակը կրկնապատկենք։ Պատվիրել ենք նոր սարքավորումներ, նոր կարի մեքենաներ։ Մենք շուկա մտել ենք համարցակ։ Վստահ ենք եղել, որ հայկական արտադրանքը հայ սպառողի կողմից կգնահատվի։ Այսօր հայկական տեքստիլը կարողանում է մրցունակ որակ եւ գին ապահովել իր սպառողների համար։ Ոչ միայն Հայաստանի տարածքում, այլ Հայաստանի տարածքից դուրս նմանապես։ Պատասխանատվությամբ ենք աշխատում, մեր հայրենիքն է, մեր ժողովուրդն են։ Մեզ համար կարևոր է, որպեսի մեր կարը, որակը չզիջի մյուս պետությունների արտադրանքին։